Ողջույն աղջիկներ ջան, ես հետ եմ ես Նեկտարինան եւ ուզում եմ ձեզ հետ կիսվել իմ հերթական պատվերով, իմ հերթական գնումներով Faberlic ընկերությունից։ Այս անգամ պատվիրել եմ կրկին ամեն ինչ տան համար, իմ սեփական օգտագործման համար, իմ եւ իմ ընտանիքի համար։ Սկսեմ երևի մազի ներկից, Salon Care շարքից եմ օգտվում, կապուչինո, երանգնա իմը 743-ը իր կոդը 8254 շատ լավ ներկա երեխեք, ես ուղակի գտել եմ ինձ համար սա, դուք կարող եք ընտրել այլ ներկ, որովհետև ներկերը մեր բոլորն են շատ լավն են, ուղակի պետք է ընտրեք, ոնց որ ցանկացած միջոց պետք է ընտրեք ձեզ համար ձերը, որը որ կհամապատասխանի ձեզ։ Նաև խորհուրդ եմ տալիս միշտ ներկելու ընթացքում օգտագործել այս յուղերը, կրկին մեր ընկերության յուղերն են, պարզապես ավելացնում եք ներկի մեջ եւ ներկում եք։ Այս մեկը նուրբ մաշկ գլխամաշկի համար է, ունենք տարբեր յուղեր ձեր անձնական կաբինետում, կարող եք գտնել նրանց։ Այսպես շարունակեմ Salon Care-ի մասին գովքս, որովհետև հիանալի շարք է, շատ եմ սիրում այս շարքը, շատ եմ օգտվում եւ ինձ համար համապատասխան գտել եմ ակտիվնի գիալուրոնը, ակտիվնի գիալուրոն շարքը, սպրեյ ու պլատնիտիլ դե լիշան ու կուստատի իստանչոնных волос, մազերը, որոնք որ շատ նուրբ են, բարակ են, չունեն ծավալ, ծավալի ձերկված են, հա, բոլորիդ խորհուրդ եմ տալիս երեխեք, հաստատ չեք փոշմանի, ես այս շարքից օգտվում եմ, ամեն ինչ շարքից ունեմ եւ շատ գոհ եմ, նաեւ խորհուրդ կտամ, բնականաբար օգտվեք մի քանի ապրանքատեսականուց նույն շարքի, որպեսզի էֆեկտը ավելի լավ լինի ու զգացվի միանգամից։ Նշեմ նաեւ մեր հիանալի նորության մասին, շատ հավանեցի երեխեք այս նորությունը, դուրս շատ եկավ, մըլը դլյա կուխնի, խոհանոցի մեր օճառը, որը որ հոտազերծիչ է, հա, ինքը նեյտրալիզացնում է անցանկալի բոլոր հոտերը, անփոխարինելի է, ես մինչև Faberlic գրանցվելը այս միջոցի մասին բացարձակապես տեղյակ չէի, Faberlic-ում երբ որ գրանցվեցի, ինձ իմ նաստավնիկը խորհուրդ տվեց ու դրանից հետո անպայման մեր տանը ինքը անպակասա։ Եվ սպրեյ освежитель для воздуха, ելի նույն հոտնա, շատ լավ, շատ թարմ, շատ նուրբ, թեթև, մի խոսքով ես շատ հավանեցի, ինքը գնաց հավանածների շարք և բարբերաբար իրան կպատվիրեմ անպայման։ Ուզում եմ մի փոքր նաև խոսեմ այս Venatonic կրեմի մասին, Expert Pharma շարքից, 1660 կոդով։ Երեխեք ջան, ով ունի խնդիր ոտքերի հետ, այտուցված ոտքեր, հոգնած ոտքեր, մի խոսքով բոլորին խորհուրդ եմ տալիս, հանգստացնում եմ միանգամից, հենց որ քսեք, ինքն է միանգամից հենց սառնության զգացողությունը պարգևում եւ ահա որ հանգստացնում է, շատ լավն է, ես էլ եմ օգտագործում, երբ որ հոգնած է լինում ոտքերս, եւ մամաս է շատ օգտագործում, որովհետեւ ինքը այդ ուցվածություն ունի ոտքերի, իրեն շատ է պետք, հենց այդ միջոցին իրեն շատ պետք է։ Սովորական մեր մշտական ամենօրյա առօրյա հեղուկ օճառը 1664 ես անգամ ֆրանսուզկի դեսերտ։ Սա է Tom Faberlic-ից կրկին կոնդիցիոներ Le Million 11038 կոդով, ինքն էլ ցենց շատ նեյտրալ հոտ է, ես սիրում եմ, որ հոտերը լինում են նեյտրալ, ոչ սուր, ոչ խեղտող,
Իրանք շատ լավն են, ասեմ, նշեմ, որ երբեք իմ հագուստը չեմ լվացել այլ կանդիցիոներով, մինչ Faberlic-ում հայտնվելը բացարձակ չեմ օգտագործել հագուստի վրա կանդիցիոներ, որովհետև իրանք խեղդում էին ու ալերգիկ ռեակցիա էին առաջացնում ինձ մոտ, երբ որ ես հագուստը կրում էի, դաժե մոտիկան մի այդ հագուստին, կարել մարդը անցներ այդ հոտով ինձ մոտ, եւ ինձ մոտ սկսվեր ալերգիա, սա չունի այդ էֆեկտը, ու ես հիմա իմ շորերն եմ լվանում։ Արոմա կապսուլաներն էլ ունեն շատ լավ հատկություն, որ դուք պարանի վրայից երբ որ վերցնում եք շորը, դուք միգուցե չզգաք այդ հոտը, բայց երբ որ դուք սկսում եք գրել այդ հագուստը, հագուստը հպվելով մաշկի հետ տաքանում է եւ բացվում են այդ արոմա կապսուլաները, որոնց միջոցով էլ որ հոտը արդեն սկսում է տարածվել։ Մի խոսքով ինքը շատ լավն է, խորհուրդ եմ տալիս, ով դեռ չի փորձել, փորձեք, այնտեղ տարբեր հոտեր կան, միգուցե դուք ավելի սուր հոտ նախընտրեք, ես այս տեսակ հոտ եմ նախընտրում։ Սա միջալոց պատվիրել եմ առաջին անգամ, միշտ օգտվել եմ 0 պլուսից, որովհետև ինքը բացարձակ հոտ չունի։ Մանկական շարքից կրկին պատվիրել եմ այս պրիսիպկան, մի քիչ լավ չէր ըմ ոնց որ լույսի պատճառով, 16.47 կոդով, ինքը երբեմն տանը մեզ համար էլ է պետք գալիս։ Պատվիրել եմ մայրիկիս համար, այս շատ լավ միջոց է, դաբրագեն ակտիվ, բազմաթիվ դրական խորհուրդներ, դրական կարծիքներ, դրական արձագանքներ լսելուց հետո որոշեցի մայրիկիս համար էլ պատվիրեմ, քանի որ ունի խնդիր ողնաշարի հետ կապված, ոսկորների, որոշեցինք փորձենք։ Երեխեք, այնքան ինքը լավն է, ոնց որ կիսել լինի, ոնց որ հյութ լինի, հա, խմելիս։ Այսօր պատրաստել եմ, ունի վիշնյայի արոմատիզատորի մեջ, շատ լավն է, հուսով եմ մեզ էլ կօգնի, արդյունքների մասին անպայման կկիսվեմ հետագայում ձեզ հետ նաև, և խորհուրդ եմ տալիս նաև բոլորին, ովքեր որ ունեն նմանատիպ խնդիր ոսկորների հետ կապված, մեր մայրիկների, տատիկների, պապիկների համար շատ կարծում կարևոր բան է։ Մի փոքր կոսմետիկ միջոցներից եւ մեր նորություններից վերցրել եմ Weekend շարքի վստանավливоյշը սիվրատկան, նա կոդը հիմա ձեզ ասեմ, 0138 կոդով է, այս տեսքին կունի, ինքը շատ լավն է, շատ պարգևում է մաշկին թարմություն, լուծում այն խնդիրը, երբ որ երբեմն լինում է, չէ՞, որ լավ չենք քնում, քիչ ենք քնում, եւ ունենք այդ ամեն ինչը բնականաբար երևում է մեր մաշկի վրա, ունեն մենք խնդիրներ մաշկի հետ, եւ սա այն միջոցն է, որը որ հատուկ դրա համար է, ունի նաեւ մասկաներ, կրեմներ, ու դրանք չկարողացա պատվիրել, որովհետեւ արկա չէին, գիշերային մասկա եմ ուզում անպայման ինձ համար, պատվիրեմ, երբ որ արկա լինի, սպասեմ, երբ մուտք կլինի մեզ մոտ։ Սա այսպես, եւ մամայիս համար եմ պատվիրել այս երկու միջոցները, շատ լավ միջոցներ են, բազմաթիվ կրկին, ես միշտ երեխեք արձագանքներ եմ կարդում եւ միշտ մանեմ գալիս իր նկարագրությունը, որպեսզի հասկանամ ինչի համար է այն եւ արդյոք ինձ համապատասխանում է թե ոչ, արդյոք ինձ դա պետք է թե ոչ։ Կարծեցի, որ սա պետք կգա մամայիս, վստանավливоյշի, ну, վերականգնող էֆեկտ ունի, լիֆտինգ էֆեկտ ունի, մեկ ցերեկային քսուկա, 0758 կոդով, երկրորդը կրեմ դլյա վեկ, էլի լիֆտինգ էֆեկտով է, կոպերի համար նախատեսված քսուկ, 0768 կոդով, ասեմ, որ այս լիֆտինգ
Effektiv Creme zerrecken. Das ist ein Kerankuni, dem Kerankuni et hat was sie. Hantiner Lutzelu Hamara. Kuni, Lifting Effekt. Espes, Patrilem Naev, Zarmuhus Hamar, Never. Kann wir jetzt einen Jan Urna. Լինելու եւ ես որոշել եմ իրան նվերանեմ մեր ընկերության կողմից այս միջոցները նվիրելով։ Մազերի սփրեյ եմ պատվիրել, կարծում եմ ցանկացած փոքրիկ կուրախանա նմանատիպ նվերից։ Շատ հետաքրքիր է, ինքը ասեմ, որ էլի պատվիրել ենք նվերի համար, շատ լավնա ու բալիկներին շատ ադուր գալիս։ Հենց որ կարող եք պատվիրել ձեր բալիկներին ուրախացնելու համար։ Եվ նաև պատվիրել եմ պիժամա, սա շորտիկնա, մեր աղջիկա, այսա կասեմ արտիկուլը, ինքը նորություններից է, երեխեք նենց փափուկ, սիրուն, պոպուշ, շատ լավներ, ինձ շատ դուր եկավ, անպայման խորհուրդ եմ տալիս, եթե նվեր եք, նվեր պետք է գնեք, գնեք էստեղից, գնեք որակյալ մանավանդ, որ Հայաստանում նույնպես շուտով կլինի հագուստը եւ նույնպես կկարողանաք հնարավորություն ունենալ պատվիրել հագուստ 86007 կոդով չափսը 120-134-ն էր այդ կոդը եւ պատվիրել եմ մայկան շորտիկ ասեմ որ ինքը պուտավոր է մայկան ինքը միագույն է, հա, այս մալինովի գույնն ենք մենք պատկերել։ Մենք սա նախ ընտրեցինք մեր աղջիկի համար։ 128-134 կրկին բույնը, 86-00-57 կոդով էլ մայկանա։ Եթե կհիշեք, պատվիրել էի անցած կատալոգում սրա կապույտն ու վարդագույնը, մալինովին։ Այս անգամ պատվիրել եմ կանաչին ու դեղին, ինքը շատ լավն է, շատ պետքական, շատ օգտակար է։ Խոհանոցում կարծում եմ պետքա լինի, ինձ թվում անգամ եթե դա նվեր տակ, ում որ նվեր տակ այդ տան տիկինը, հաստատ կուրախանա, որտեղ ինքը շատ օգտակար բան է, ու շատ պետքական։ Ուզում եմ նաև կիսվեմ ձեզ հետ, կարծես թե վերջին միջոցով մեկ էլ տոպրակները։ Այս տախտակով երեք հրաշքա ոչ թե տախտակ, այսի սինիա ոչ թե տախտակ, ինքը շատ լավն է, ինքը շատ լավ մատերիալից է, ասեմ արտիկուլը 11655, մենք նրանք բացեմ, շատ լավ որակ ունի, շատ ամուրա, շատ լավն է։ Այս մասը սենց ինքը, տեսեք, ինքը սենց ատամիկներով է, որպեսի իրը, որը որ դուք դնեք վրան ու կտրատեք, ամրանա եւ չսղա, չընկնի։ Ունի թեքություն, որպեսի կտրելու ընթացքում ավելորդ սոկերը, ջրերը ծորան այսպես ներքևի հատվածում հավաքվեն եւ ձեզ ավելի հեշտ լինի ու տեստ պատրաստել եմ, վերցրել եմ կապույտ գույնը, քանի որ ունեմ մեր դանակներից, որոնք որ կրկին կապույտ գույնի են, հա, ու կարծում եմ այդպես ավելի սիրուն եւ հետաքրքիր կլինի, շատ լավն է, խորհուրդ եմ տալիս, երեխեք անպայման պատվիրեք, եթե մանավանդ ուզում եք լավ որակյալ ապրանքից օգտվել։ Նաեւ քանի որ ծնունդ եմ պատրաստվում, ինչպես արդեն ասացի Զարմուհուս, եւ պետք է ծնունդ գնամ, լինելու են լիքը նվերներ, եւ մեզ պետք է գալու այս գեղեցիկ վարդագույն տոպրակը, որը որ գրքին Ֆաբրիկ ընկերությունից է, 77443, ինքը շատ մեծ է երեխեք, շատ մեծ է, երևի զգացվեց, հա։ Նաև սիրում եմ, երբ տանը լինում են մեր տոպրակներից, բարբերաբար մի քանիսը վերցնում եմ, այս անգամ վերցրել եմ նաև սա, վարդագույն արտիկուլը, ցավոք սրտի հիմա չեմ կարող ձեզ նշել, որովհետև վրան գրված չի, իսկ այդպես չեմ հիշում, հա, իր կոդը։ Եվ երրորդը, որ տոպրակ պատվիրել եմ, դա այս
մեր մեծ մանուշակագույն տոպրակն է, արտիկուլը 78-425, կրկին ինքը տեղ ունի տանը լինելու հաստատ, որովհետև մեծ իրերը դնելու համար շատ հարմար է, և ինչու չէ, Faber-Lite ընկերությունը արտադրում է ամեն ինչ, տոպրակներ են մեզ կյանքում պետք գալիս, այնպես որ դա էլ կրկին կարող ենք գնել մեր սիրելի ընկերությունից։ Այդպես աղջիկներ ջան, կարծես թե վերջ այս անգամվա համար այսքանը, բոլորիդ մաղթում եմ հաճելի գնումներ, գնեք օգտակար լավ ապրանքներ։ Եթե ինչ-որ հարցեր առաջացան, ձեզ մոտ անպայման տվեք, մեծ սիրով կպատասխանեմ, ձեզ հետ ես Նիկտարինան, ձեզ բոլորիդ հաճելի օր։